Հայրենադարձներին դարձներին հանդիպմանը հրավիրել Տավուշահանուն հայրենիքի շարժման առաջնորդը։ Լեփլեցուն է դալիճը, անընդհատ նոր աթոռներ են ավելանում սրբազանին լսողների համար։ Օր-օրի փոքրացող հայրենիքից է խոսում Բագրատ Սրբազանը։ Սա աղաղակ է, ճիչ, ծնվել է այն պահի անհրաժեշտությամբ, որ այսօր մեր երկրում կատարվում է և տեղի է ունենում։ Այդ պահը Արցախի կորստից հետո կամ հանձնումից հետո ավելի ճիշտ այսօր եկել պատելը Հայաստանի Հանրապետության ոչ միայն այսօր, այլ արդեն 3 տարի կամ 4 տարի կտոր-կտոր մեր հայրենիքի, մեր պետության անվտանգությունը փշրելով։ Հավաքվածները վստահ են, որ սրբազանի առաջնորդած շարժումը կկարողանա կանխել հայրենիքի մասնատումը։ Թերանից հայրենադարձված այս կինն ասում է, Տավուշահանուն հայրենիքի շարժումը վերադարձնում է ազգային մտածելակերպը։ Մենք կարողանանք ուժ հավաքենք, որ լինի նոր Հայաստան և առաջ սահմանները հետ վերցնենք։ Ամենուր հնչող սուտն է նաև խանգարում, որ ուժ հավաքի Հայաստանը, ասում է Բագրատ Սրբազանը։ Ա հարցը անհասկանալի կերպով ծագեց, Հայաստանի Հանրապետության կառավարության ղեկավարը եկավ ոսկեպար, հանդիպեց ժողովրդին, հետո Կիրանց, հանդիպեց ժողովրդին և մոլորեցնող գաղափարով հարցի ամբողջ պատասխանատվությունը փորձեց բարդել տեղի գյուղացիների վրա։ Եվ մենք առաջ օրվանից ասել ենք, որ դա սուտ է և մոլորեցնող, որովհետև սա Հայաստանի Հանրապետության ընդհանուր կառուցվածքի մասին է, սահմանի մասին է։ Թշնամու սպառնալիքով են գծվում սահմանները, ասում է Սրբազանը։ Հավաքվածներն ասում են, դեմ են այդ ճանապարհով իրականացվող գործընթացին։ Սպասում եմ խաղաղ Հայաստան, սպասում եմ այնպիսի սահմաններ, որտեղ մարդիկ կարող են ապրել հանգիստ և խաղաղ, սպասում եմ աստվածասեր, աստվածավաղ, հայրենասեր, հայրենատեր ղեկավարի։ Գայանեն ասում է, Սիրիայից գաղթելուց հետո չէր պատկերացնում, որ մի օր արցախցիներին կտեսնի գաղթի ճանապարհին։ Մեր աչքի առջև Արցախը դրվեց։ Ես իմ երեխեքս շատ Արցախի հետ շատ կապեր ունեին, ներթային գուքային։ Իրենք ուղագի լացել են այդ օրը։ Ես իմ երեխեքիս արցունքներն եմ տեսել։ Հիմա նույն ճակատագիրն է սպառնում Տավուշցուն, վախենում է, գուցե մի օր էլ իր երեխաները որոշեն լքել Հայաստանը։ Սանդարվան տածկում այսքան վատ վիճակում չէի տեսել հայրենիքս, եւ այսօր ես իմ երեխաներս շատ փոքր էին եկել, բայց այսօր ես չեմ ուզել, որ իրենք մտածեն, որ երթանաստեղ են։ Նորից գաղթի ճամփան չբռնելու հույս է տալիս Բագրատ Սրբազանի առաջնորդած պայքարը, համոզված են հայրենադարձները։ Տնեզուրկ դառնալը լավ ու նախանձելի բան չէ, արդեն լավ գիտեն նաև Գոյ թատրոնի արտիստները։ Մեր մայրբեմը կողպված է բնակավարի հուդաների կողմից, այստեղ քանք։ Մի աջակցություն Տավուշահանուն հայրենիքի շարժման, Գոյ թատրոնը ժամանակավոր բեմում բեմադրել է Գարեգին Նժդե, իրական առասպել ներկայացում է։ Սա հոգուպարտք է, և այս հոգուպարտքը այս պահին, այս շարժման պահին ինձ թվում է շատ կարևոր։ Ես շատ կուզենայի, որ ներկայացման խորհուրդը մի հատ էլ հիշեցնեմ մեզ, որպեսզի մենք համոզված լինենք մեր քայլերի մեջ, հասկանանք, որ նույն արհավիրքը եղել է մեր գլխին շատ անգամ, ու մենք ցավոք սրտի դասեր չենք քաղել։ Արհավիրքները նույնն են, դրանց դիմակայելու գործիքներն են փոխվում։ ՏՏ մասնագետների հետ այսօր հանդիպել է Բագրատ Սրբազանը։ Միակողմանի օրեն թշնամու սպառնալիքի ներքո, առանց որևէ օրենքի հարգելու, թե դա կլինի միջազգային, թե կլինի ներհայաստանյան, մեր երկրի պետական օրենքը, սահմանադրությունը հարգելու, ուղղակի ուժի սպառնալիքի ներքո վախի ազդեցության տակ մարդը և մարդիկ կատարել են կամ որոշումներ են կայացրել, որոնք ուղղակիորեն ոչ թե եղել են մարդկանց կյանքի բարելավմանը նպաստող, այլ ուղղակի մարդկանց կյանքի ողբերգությանը։ Որտեղ է զիջումների վերջակետը, հարցնում են ՏՏ մասնագետները։ Թշնամու պահանջով առաջնորդվող իշխանությունը չունի վերջակետեր, ըստ Բագրատ Սրբազանի։ Ալբերտ Սերոբյան, Նորայ Շարբաթյան, Հայլուր։